Բոլորը ասում էին. «Գժվել ես, ինչի ես հրաժարվում ես աշխատանքից»։ Ես 18 տարեկան էի, ուսանող։ Իմ ոլորտի մեջ գտնում եմ աշխատանք, որը հնարավոր է իմ նման ուսանողները երազում էին այդ աշխատանքի մասին։ Բարձր աշխատավարձ, հասկանալի ապագա, կայունություն, շրջապատ։ Ու գիտեք ինչ, ես համարյա համաձայնվել էի, բայց աշխատանքի ընդունվելուց մի քանի օր առաջ հասկացա մի բան։ Եթե ես հիմա համաձայնվեմ, մենակ նրա համար, որ սենց լավ կլինի, հետո ամեն օր մտածելու եմ, իսկ եթե ես սկսեի իմ բլոգը, իսկ եթե ես ստեղծեի իմը, ու հենց այս միտքն էլ ինձ հետ պահեց։ Հա, վախենալու էր։ Աշխատավարձի փոխարեն ընտրեցի առանց գումարի հոբին ու ոչ մի վայրկյան չեմ փոշմանել այդ ընտրությանս համար։ Իհարկե միշտ չէ, որ ճիշտ է ու բոլորի համար է ստաբիլ աշխատանքից հրաժարվելը, բայց կարծում եմ յուրաքանչյուրս մեզ պետք է տանք մի հարց։ Ես ընտրում եմ այս ուղին, որովհետև սա իմն է, թե թվում է ամենաապահով տարբերակը։ Մեկնաբանություններում գրեք, արդյոք դուք սիրում եք ձեր աշխատանքը։